Միացյալ Նահանգների 10 ծովայիններ այս պահին անհետ կորած են համարվում Մալազիայի, Սինգապուրի և միջազգային ջրերում այն բանից հետո, երբ ամերիկյան Ջոն Մքեյն ավիակիրը բախվեց երկու շաբթի Ալնից նավթակիր նավի հետ։ Մենք շարունակում ենք 10 ծովայինների որոնողական աշխատանքները, դա մեր առաջնահերթությունն է։ ԱՄՆ-ի խաղաղ օվկիանոսյան նավատորմի հրամանատար ծովակալ Սքոթ Սվիֆթի խոսքով բախումը տեղի էր ունեցել առավոտյան 5:24-ին, երբ ծովայիններից շատերը դեռ քնած էին։ Բախման արդյունքում վնասվել էին հենց ավիակրի այն հատվածները, որտեղ զինվորականները քնած էին, ինչպես նաև հաղորդակցության սենյակները։ Մեծ է հավանականությունը, որ անհետ կորածները վնասված ավիակրից դուրս են նետվել բախման ընթացքում սենյակներ մուտք գործած հոսանքի արդյունքում։ Այսօր որոնողական աշխատանքներին են միացել ԱՄՆ-ի նավատորմի ջրասուզակները, ովքեր հետազոտում են նավի ստորջրյա մասում գտնվող վնասված հատվածները։ Այդ հատվածներում արդեն իսկ որոշակի մասունքներ են հայտնաբերվել։ Այս պահին հայտնի է, որ բախման արդյունքում 5 ծովայիններ ստացել են թեթև վնասվածքներ, եւս 10 նավաստի անհետ կորած են մնում։ Մալազիայի փրկարարները հայտնաբերել են 1 մարդու մարմին, որի ինքնությունը դեռևս չի ճշտվել։ Ծովակալ Սվիֆթի խոսքով անհետ կորածներին հայտնաբերելուց անմիջապես հետո զինվորականների ջանքերը ուղված կլինեն միջադեպի պատճառների բացահայտմանը։ Մենք միջադեպի մանրամասն և լիարժեք հետաքննություն կիրականացնենք, պարզելով թե ինչ էր տեղի ունեցել և ինչպես էր դա տեղի ունեցել։ Ավելի վաղ հունիսին Ճապոնիային պատկանող ջրերում նավթատար տանկերի հետ էր բախվել մեկ այլ ամերիկյան ռազմանավ, որի հետևանքով 7 ծովային էր զոհվել։ Հունիսյան միջադեպում մեղավոր էր ճանաչվել ռազմանավի հրամանատարությունը, որի անուշադրության պատճառով էլ տեղի էր ունեցել միջադեպը։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։